Ազգային ժողովի հարգելի փոխնախագահ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, սիրելի ժողովուրդ, ներկայացնում եմ քննչական կոմիտեի 2025 թվականի ընթացքում կատարված աշխատանքների վերաբերյալ զեկույց։ Զեկույցը կներկայացնեմ հակիրճ, եթե ընթացքում հարցեր կլինեն, սիրով կպատասխանեմ այդ հարցերին։ 2025 թվականի ընթացքում կոմիտեի ստորաբաժանումների կողմից ընդունվել է 74893 հաղորդում, որից 57672-ով նախաձեռնվել է 23 քրեական վարույթ, իսկ 17221-ով չի նախաձեռնվել քրեական վարույթներ։ Եվս 649 քրեական վարույթ նախաձեռնվել է այլ քրեական վարույթների նախաքննության ընթացքում։ Հաշվետու ժամանակահատվածում վարույթների աճ է արձանագրվել, ընդ որում աճին զուգընթաց աճել է նաև քննիչների միջին ծանրաբեռնվածությունը, 2025 թվականի ընթացքում մեկ քննիչի միջին ծանրաբեռնվածությունը կազմել է 350 քրեական վարույթ, 2024 թվականին 319-ի դիմաց, այսինքն քննիչների ծանրաբեռնվածությունը աճել է 31-ով կամ 9.7%-ով։ Առանց նախորդ տարիների հաշվառված վարույթների 2025 թվականի ընթացքում քննվել է կոմիտեում 90931 քրեական վարույթ, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 85341-ի դիմաց, այսինքն աճել է վարույթների քանակը քննված 5590-ով կամ 6.5%-ով։ Նշված քրեական վարույթներից ավարտվել է 41761 քրեական վարույթը։ Արտադրողականությունը կազմել է 76.6%, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 74.1%-ի դիմաց, այսինքն արտադրողականությունը աճել է 2.5%-ով։ Մեկ քննիչի միջին ծանրաբեռնվածությունը նախորդ տարվա համեմատ աճել է 10-ով կամ 7.5%-ով։ Հիշեցնեմ, որ ըստ էության քննիչների աշխատանքը նաև որպես գնահատման չափորոշիչ հաշվի է առնում մեկ քննիչի արտադրողականությունը ընթացք լուծված քրեական վարույթներով, արդեն իսկ նշեցի, որ այս առումով ունենք զգալի աճ։ Ավարտված 41761 քրեական վարույթից 14650-ը մեղադրական եզրակացությամբ 15533 անձի վերաբերյալ ուղարկվել է դատարան, նախորդ տարվա 11825 քրեական վարույթի և 12805 անձի դիմաց, այսինքն այս առումով նույնպես ունենք աճ դատավարական ավարտների առումով, վարույթներն աճել են դատարան ուղարկված գործերի 2825-ով կամ 23.8%-ով, իսկ անձանց քանակը 2728-ով կամ 21.3%-ով։ Տարբեր տարիների ընթացքում դատարան ուղարկված քրեական վարույթներով ըստ վիճակագրության նաև կայացել են 284 արդարացման դատավճիռներ 361 անձանց վերաբերյալ։ Ձերբակալման կալանք կամ այլ խափան միջոցներ կիրառելու մասով հարկ է նշել հետևյալը։ Ներկայացվել է խափան միջոց կալանք կիրառելու վերաբերյալ 3063 միջնորդություն, 2024 թվականին այդ թիվը եղել է 3095-ը։ Այս առումով ունենք խափան միջոց կալանք կիրառելու վերաբերյալ միջնորդությունների նվազում 1%-ով, թեև ես արդեն նշեցի, որ քրեական վարույթները աճ է արձանագրվել, ինչպես նաև մեղադրյալ ներգրավված անձանց աճ է արձանագրվել։ Եթե այս համամասնությամբ նայենք ներկայացված միջնորդությունների թիվը, կստացվի, որ խափանոն միջոց կալանք է կիրառվել մեղադրյալների 18.7%-ի դիմաց, իսկ 2024 թվականին այդ ցուցանիշը եղել է 23.3%, այսինքն խափան միջոց կիրառելու դեպքերը մեղադրյալների համամասնությամբ նվազել են 4.6%-ով։ Դրան զուգահեռ աճել է նաև այլընտրանքային խափան միջոցների կիրառման դեպքերը, մասնավորապես ներկայացվել է խափան միջոց վարչական հսկողություն կիրառելու մասին 44 միջնորդություն, 2024 թվականին եղել է 42-ը, 27 դեպքում կիրառվել է պաշտոնավարման կասեցում, 2024 թվականին այդ ցուցանիշը եղել է 39-ը, 300 դեպքում որպես խափանոն միջոց է կիրառվել գրավը, 2024 թվականին այդ ցուցանիշը եղել է 211-ը, այսինքն միայն գրավ կիրառելու մասով որպես այլընտրանքային խափան միջոց, դա այդ դեպքերն աճել են 89-ով կամ 42.1%-ով։ Ներկայացվել է քրեական հետապնդում հարուցելու 13814 միջնորդություն, այս դեպքերով նույնպես աճ ունենք, որից բավարարվել է 13530-ը, 2024 թվականին այդ ցուցանիշը եղել է 11462։ Հանցանք կատարմանը նպաստող հանգամանքները վերացնելու ուղղությամբ Քրեական դատավարության օրենսգրքի 185-րդ հոդվածի կարգով քննիչների կողմից ներկայացվել է 744 միջնորդագիր։
Անչափահասների կողմից կատարած հանցագործությունների վերաբերյալ նախաձեռնված քրեական վարույթներով խնամակալության եւ հոգաբարձության մարմինների ուսումնական հաստատություններ, թիմ մարմիններ, ՆԳՆ ոստիկանության ստորաբաժանումներ ուղարկվել է 62 միջնորդագիր։ Ներկայացվել է խուզարկություն կատարելու թույլտվություն ստանալու վերաբերյալ 11793 միջնորդություն, նախորդ տարի այդ թիվը եղել է 8694-ը։ Այսինքն խուզարկություն կատարելու վերաբերյալ միջնորդությունների զգալի աճ ունենք 3099-ով կամ 35.6%-ով։ Անդրադառնալով հանցագործության պատճառած գույքային վնասի վերաբերյալ ցուցանիշներին, ըստ էության 2025 թվականի ընթացքում նախաքննության ավարտված քրեական վարույթներով պատճառված վնասը կազմել է ընդհանուր 34 միլիարդ 34 միլիոն 339 հազար դրամ, որից նախաքննության փուլում վերականգնվել է 12.6 միլիարդ դրամը կամ 37%-ը, արգելանք է դրվել 1 միլիարդ 294 միլիոն 194 հազար դրամ արժողությամբ գույքի և 10 միլիարդ 863 միլիոն 104 հազար դրամի վրա։ Եթե այս թվին նաև ավելացնենք ըստ էության ավարտված և անավարտ վարույթներով վերականգնված ցուցանիշը, կունենանք հետևյալ պատկերը։ Այս ցուցանիշով 2025 թվականին գրանցվել է աննախադեպ ցուցանիշ, պետությանը համայնքների և իրավաբանական անձանց, ինչպես նաև ֆիզիկական անձանց պատճառված վնասից վերականգնվել է ընդհանուր 47 միլիարդ 129 միլիոն 552 հազար դրամը։ Զինված ուժերում մահվան դեպքերի հետ կապված նշեմ հետևյալը. 2025 թվականի ընթացքում զինծառայողների կամ նրանց մասնակցությամբ կատարված, ինչպես նաև զորամասի տարածքում տեղի ունեցած մահվան 26 դեպքով ստորաբաժանումներում նախաձեռնվել է 26 քրեական վարույթ 27 անձի կամ զինծառայողի վերաբերյալ, որից 16-ը զինծառայող, 2-ը աշխարհազորային, 8-ը քաղաքացիական անձ, 1-ը անհայտ անձ։ 2024 թվականի ընթացքում արձանագրվել է 35 դեպք 40 մահացած անձի կամ զինծառայողի վերաբերյալ, այսինքն արձանագրված մահվան դեպքերը նախորդ տարվա համեմատ նվազել են 9-ով կամ 25.7%-ով, իսկ մահացած անձանց թիվը նվազել է 13-ով կամ 32.5%-ով։ Ծառայության հետ կապված սպանության դեպքեր չեն արձանագրվել։ 2024 թվականին այդ թիվը եղել է 5 դեպք 5 անձի վերաբերյալ։ Նաև նշեմ, որ ընթացիկ հաշվետու տարում հակառակորդի կողմից կատարված սպանության դեպքեր նույնպես չեն արձանագրվել, ինչպես նաև չեն արձանագրվել ծառայության հետ կապված տրանսպորտային կամ մարտական միջոցներ վարելու կամ շահագործելու կանոնների խախտման դեպքեր և ռազմական թռչող սարքերի, թռիչքների, դրանց նախապատրաստման կամ շահագործման կանոնների խախտման դեպքեր։ Անդրադառնամ նաև կոռուպցիոն բնույթի հանցագործությունների վերաբերյալ քննության արդյունքներին 2025 թվականի ընթացքում, ինչպես գիտեք, նաև կոռուպցիոն բնույթի հանցագործությունների վերաբերյալ քրեական վարույթներ առկա են նաև քննչական կոմիտեում։ 2025 թվականի ընթացքում քննվել է 643 քրեական վարույթ, 2024 թվականին 1215 է եղել, որից 363-ը փոխանցվել է 2024 թվականին։ Այսինքն ըստ էության մենք ունենք, քանի որ անընդհատ այս քրեական վարույթների ընթացքը լուծվում է եւ իմ հանձնարարականով կոռուպցիոն բնույթի քրեական վարույթները գտնվում են անմիջական ուշադրության կենտրոնում, այս թիվը անընդհատ նվազման միտում ունի, որովհետեւ պարբերաբար այս քրեական վարույթները մեղադրական եզրակացությամբ կամ դատավարական այլ ավարտի տեսքով ավարտվում են։ 643 քրեական վարույթից 55-ն ավարտվել եւ մեղադրական եզրակացությամբ 145 մեղադրյալի նկատմամբ ուղարկվել է դատարան։ 2024 թվականին այդ թիվը եղել է 62 վարույթ 134 անձի վերաբերյալ։ 105-ը կարճվել է, 2024 թվականին այդ թիվը եղել է 245-ը։ Կոռուպցիոն բնույթի հանցագործություններով ավարտված քրեական վարույթներով պատճառված գույքային վնասը կազմել է 7 միլիարդ 940 միլիոն 759 հազար դրամ, որից միջդատական վարույթի ընթացքում վերականգնվել է 895 միլիոն 115 հազար դրամը կամ 11.2%-ը, արգելանք է դրվել 156 միլիոն 118 հազար դրամ արժողությամբ գույքի վրա։ Ես նաև որոշակի ցուցանիշներ կարող եմ մատնանշել նաև թե կոռուպցիոն բնույթի հանցագործությունների վերաբերյալ թեև քննչական կոմիտեն այս մասով պարբերաբար հաղորդագրություններ է տարածել, բայց հակիրճ կուզենամ այս ամբիոնից հնչեցնել, թե հատկապես հանրային հնչեղություն ունեցող կամ
այնպիսի քրեական վարույթներ, որոնք տևական ժամանակ քննվել են եւ չեն հասցվել իրենց տրամաբանական ավարտին, ինչպիսի քրեական վարույթներ են ավարտել ընթացիկ տարում ու ոչ միայն նաեւ կոռուպցիոն բնույթի քրեական վարույթներ, հակիրճ կթվարկեմ այդ քրեական վարույթները։ 2025 թվականի ընթացքում ավարտվել է 17 մեղադրյալի մասով ավարտվել եւ մեղադրական եզրակացությամբ դատան է ուղարկվել դեռևս 2020 թվականի նոյեմբերի 10-ին Հայաստանի Հանրապետության Կառավարության ազգային ժողովի շենքերում եւ պետական նշանակության այլ օբյեկտերում գույք ոչնչացնելու, հափշտակելու, վնասելու կամ իշխանության ներկայացուցին զինված դիմադրություն ցույց տալու դեպքերի արդիվ նախաձեռնված քրեական վարույթները։ Որպեսզի տարակարծություն չստեղծվի, թե ինչի այդ 2020 թվականի օրինակ կատարված առերևույթ հանցագործության դեպքը, ինչ 2025 թվականի, ինչ պատճառով 2025 թվականի ընթացքում ավարտվեց, նշեմ, որ իմ հանձնարարականով պարբերաբար ուսումնասիրվում է նախորդ տարիներին կատարված եւ դեռևս մեջ գտնվող ծանր եւ առանձնապես ծանրության քրեական վարույթները եւ հենց այս ուսումնասիրության արդյունքներում վերհանվեցին եւ 17 մեղադրյալի մասով նաեւ ավարտվեց մեղադրական եզրակացությամբ այս քրեական վարույթը։ Նշեմ, որ այս աշխատանքները անդադար շարունակական բնույթ են կրում։ Հաջորդը ավարտվեց նաեւ ազգային ժողովի 8-րդ գումարման падգամավորի կողմից 2021 թվականի ներկայացված տարեկան հայտարարագրում առանձնապես խոշոր չափերով գույք չհայտարարելու դեպքի արդիվ նախաձեռնված քրեական վարույթը թվով 5 մեղադրյալների մասով մեկը նախկին նախարար, ավարտվել է նաև Հայաստանի Հանրապետության սեփականության իրավունքով պատկանող ՊՆ գույքի օտարման գործընթացի Երևան քաղաքի Իսակովի պողոտային եւ Եռաբլուր Պանթեոն կից հողատարածքների ապօրինի օտարման դեպքի արդիվ նախաձեռնված քրեական վարույթը 22 դրվագով մեղադրյալների մեջ է ՊՆ նախկին նախարար, այնուհետև ՀՀ երրորդ նախագահ եւ ՊՆ երկու բարձրաստիճան ծառայողների կորպուսի եւ զորամասի հրամանատարների վերաբերյալ վարույթը։ Նաև ավարտվել է անջատված մասով Պաշտպանության նախկին փոխնախարար Վարամ Խորխորունու սպանությունը պլանավորելու եւ իրենց երկու հանցագիծների հետ այն իրականացնելու, ապա հանցագործության հետքերը թաքցնելու նպատակով նրանցից մեկի սպանությունը կազմակերպելու վերաբերյալ քրեական վարույթը մեկ մեղադրյալի մասով գործը դատարան է ուղարկվել, բայց նաև ունենք անջատված մաս, նաև ունենք մեղադրյալ ներգրավված հետախուզման մեջ գտնվող անձինք, այս մասով նաև քննությունը շարունակվում է։ Նաև 18 անձանց կողմից ես տեսա, որ անդադար այս գործի վերաբերյալ տարբեր մեկնաբանություններ է կատարվում, 18 անձանց կողմից նաև նախաբեկության նախապատրաստելու եւ իշխանությունը յուրացնելու նախապատրաստության վերաբերյալ քրեական վարույթն է ավարտվել։ Զանգվածային լրատվության միջոցների տեղեկատվական կամ հաղորդակցման տեխնոլոգիաների օգտագործությամբ իշխանությունը զավթելու տարածքային ամբողջականությունը խախտելուն, իշխանությունը հրաժարվելուն կամ սահմանադրական կարգը բռնի տապալելուն ուղղված հրապարակային կոչեր հնչեցնելու վերաբերյալ քրեական վարույթը, արտերկում զինված խմբեր ստեղծելու, հատուկ վարժանքներ անցկացնելու, հետագայում ՀՀ ուղարկելու եւ իշխանությունը զավթելու նախապատրաստության վերաբերյալ քրեական վարույթը 3 մեղադրյալների մասով։ Շիրակի մարզի Գյումրու քաղաքում 2025 թվականի մարտի 35-ին կայացած ընտրությունների ժամանակ արձանագրված ընտրախախտման վերաբերյալ քրեական վարույթը 1 մեղադրյալի մասով։ ՊՆԴ ռազմական ոստիկանության նախկին պետի կողմից առանձնապես խոշոր չափերի վատնում կատարելու վերաբերյալ քրեական վարույթը։ Երևան քաղաքի մի շարք առողջապահության նախկին փոխնախարարի կողմից 2011-18 թվականի ընթացքում պաշտոնական լիազորությունները չարաշահելու առանձնապես խոշոր չափերի փողերի լվացում կատարելու վերաբերյալ քրեական վարույթն ենք ավարտել։ Նշեմ, որ այս վարույթներից ոմանք նաև շուրջ քննվել են 2000 հարուցված են եղել դեռևս 2010-19 թվականներին, այսինքն 5, 6, 7, 8 տարվա վարույթների մասին է խոսքը։ Ավարտվել է նաև Գյումրու համայնքի նախկին ղեկավարի կողմից պաշտոնական լիազորությունների չարաշահելու, համայնքի ղեկավարի նախկին տեղակալների, որդու եւ վերջինիս ընկերոջ օժանդակությամբ փողերի լվացում կատարելու վերաբերյալ քրեական վարույթը 4 մեղադրյալների մասով։ Վանաձորի նախկին քաղաքապետի կողմից պաշտոնական դիրքը չարաշահելու, առանձնապես խոշոր չափերի յուրացում եւ մի խումբ անձանց կողմից առանձնապես խոշոր չափերի փողերի լվացում կատարելու վերաբերյալ քրեական վարույթը 5 մեղադրյալների մասով։ Քաղաքացիական ավիացիայի գլխավոր վարչության պետի պաշտոնը զբաղեցրող անձի եւ այլոց կողմից իրենց պաշտոնական դիրքը չարաշահելու եւ պետության առանձնապես խոշոր չափերի գույքային վնաս պատճառելու վերաբերյալ վարույթը 3 մեղադրյալների մասով։ Ֆուտբոլի ֆեդերացիայի նախկին տնօրենի եւ աշխատակիցների կողմից փաստաթղթեր կեղծելու, ֆեդերացիայի առանձնապես խոշոր չափերի գույքը խարդախությամբ հափշտակելու վերաբերյալ քրեական վարույթը 7 մեղադրյալների մասով։ Մի խումբ անձանց կողմից
նախնական համաձայնությամբ մաքսանենգ ճանապարհով առանձնապես խոշոր չափերով շուրջ 1 տոննա քաշով կոկային տեսակի թմրամիջոցը ՀՀ ներմուծելու եւ իրացնելու դեպքի արդիվ նախաձեռնված քրեական վարույթը 5 մեղադրյալների մասով Միքայել Մինասյանի, Լեոնիդ Արևշատյանի կողմից հանցավոր կազմակերպություն ստեղծելու եւ ղեկավարելու մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ առանձնապես խոշոր չափերի փողերի լվացում, առանձնապես խոշոր չափերով հարկերից խուսափելու, ինչպես նաեւ այլ հանցավոր արարքներ առերևույթ կատարելու միջոցով Հայաստանի Հանրապետությանը կազմակերպությունների ֆիզիկական անձանց շուրջ 350 միլիոն ԱՄՆ դոլարին համարժեք ՀՀ դրամի չափով վնաս պատճառելու վերաբերյալ քրեական վարույթից 14 անձանցից 6 անձանցից վերաբերյալ անջատված վարույթով 26 վարույթներ են անջատվել եւ ուղարկվել դատարան 2025 թվականի հոկտեմբերի 25 Գյումրու համայնքապետարանի վարչական տարածքի շենքում հակակոռուպցիոն կոմիտեի քննիչների կողմից իրականացվող քննչական գործողություններին խոչընդոտելու նպատակով մի խումբ անձանց կողմից տարաբնույթ գործողությունների իրականացման գործի քննությանը միջամտելու եւ հասարակական անվտանգության սպառնացող զանգվածային անկարգություններ կատարելու դեպքի արդիվ վարույթից նույնպես մաս է անջատվել եւ ուղարկել դատարան Ունենք քրեական վարույթներ պետական դավաճանչության եւ լրտեսության դեպքերով 7 քրեական վարույթ 7 մեղադրյալների նկատմամբ ուղարկվել է դատարան Բազմաթիվ քրեական վարույթներ ունենք, երբ որ մեղադրական եզրակացությամբ դատարան են ուղարկել քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ ունեցող անձանց վերաբերյալ վարույթները։ Անդրադառնալով զինված ուժերի բարձրագույն ավագ սպայական կազմի եւ այլ պաշտոնատար անձանց կողմից կատարված ծանր եւ առանձնապես ծանր հանցագործությունների վերաբերյալ մի շարք քրեական վարույթներին նշեմ նաեւ որ ընթացիկ հաշվետու տարում նաեւ բավականին մեծ թվով քրեական վարույթներ են ավարտել, մասնավորապես Պաշտպանության նախարարության բնակարանների հատկացման գործընթացի վերաբերյալ նախաձեռնված քրեական վարույթը կենտրոնական բնակարանային հանձնաժողովի 6 անդամների նկատմամբ իսպանը նախկին նախարարի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում եւ հայտարարվել հետախուզում։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետի նախկին առաջին տեղակալի վերաբերյալ քրեական վարույթը այդ մասին նաեւ համապատասխան հաղորդագրություն ենք տվել եւ նրա բանավոր հրամանով երկու մարտական դիրքեր լքել են երկու մարտական դիրքեր ըստ էության լքել են Զինված ուժերի գլխավոր շտաբի պետի նախկին առաջին տեղակալի վերաբերյալ քրեական վարույթը ծառայական պարտականությունների նկատմամբ անփույթ վերաբերմունք դրսևորելու, առաջադրված մարտական խնդիրների կատարումը ձախողելու եւ բնագծի պաշտպանությունը տապալելու դեպքի արդիվ վարույթն են ավարտել։ ՊԲ կենտրոնական զորամասի նախկին հրամանատարի կողմից ծառայական պարտականությունների նկատմամբ անփույթ վերաբերմունք դրսևորելու եւ ՊԲ հրամանատարի կողմից զորամասին տրված մարտական առաջադրանքը խափանելու Նույն զորամասի մոտոհրաձգային գումարտակի հրամանատարի եւ տանկային գումարտակի հրամանատարի կողմից մարտական խնդրի կատարման ընթացքում զինվորական ծառայության առանձին պարտականությունների կատարումից հրաժարվելու վերաբերյալ քրեական վարույթը Զինված ուժերի գլխավոր շտաբի անձնակազմի կառավարման գլխավոր վարչության պետի կողմից զորահավաքային աշխատանքների, ինչպես նաեւ համալրման հարցերով զորակոչային եւ զորահավաքային համալրման ծառայության հետ փոխգործողությունը, համալրման կամ զորահամալրման ներկայացված անձնակազմի ընդունումը ուղարկումն ու հաշվառումը, նոր կազմավորող զորամասերի կազմավորումը չկազմակերպելու եւ չվերահսկելու վերաբերյալ քրեական վարույթը 2020 թվականի դրությամբ ռազմական դրության պայմաններում զինվորական տարբեր պաշտոնյաների կողմից գումարտակի հրամանատարների տեղակալներ, զորամասի հետախուզության պետ, զինվորական հարցագործություններ կատարելու վերաբերյալ 5 քրեական վարույթ 7 մեղադրյալների նկատմամբ Ինչպես նաև ավարտվել են զինված ուժերի ԳՇՊետ, գեներալ գնդապետ Մովսես Հակոբյանի եւ զինված ուժերի հրթիռային զորքերի եւ հրետանու պետ, վարչության պետ Արմեն Հարությունյանի կողմից ծառայության նկատմամբ առերևույթ անփույթ վերաբերմունք դրսևորելու եւ անզգուշությամբ ծանր հետևանքներ առաջացնելու վերաբերյալ քրեական վարույթ է։ Այս առումով նաև նշեմ, որ այս աշխատանքները կրում են շարունակական բնույթ եւ այս արդեն ընթացիկ տարում Շուտով նաև ականատես կլինենք նաև հանրային հնչեղություն ունեցող եւ հանրային ակնկալիք ունեցող քրեական վարույթների դատավարական ավարտերին կամ այդպիսի քրեական վարույթների բացահայտման աշխատանքներին, որոնց մասով քննչական կոմիտեն հանդես կգա հաղորդագրությամբ։ Շնորհակալություն, ես զեկույցն ավարտեցի, եթե հարցեր կան, խնդրեմ հարցերին կպատասխանեմ։